Բարև ձեզ, ես Լարա Չոլակյանն եմ, կներկայացնեմ ձեզ իմ գտորմը Հայաստան։ Իմ արմատները զանազան տարբեր տեսակ արևմտյան Հայաստանի քաղաքներից են հայտնաբերվել։ Հորս կողմը եղել են Ադանայից եւ Կեսարիայից։ Կեսարիայից մեծ հայրս ուրեմն որբ է տարել, ինքն ու քույրը ավելի ճիշտը կտեղափոխվին իբրև որբեր Դամասկոսի որբանոցը այդտեղ կմեծնան ու արդեն իրենց գործով կծանոթանա մեծ հայրս, իմ մեծ մորս հետ։ Մեծ մայրս, որ Ադանայից էր եկած, փախած էր արդեն Եղեռնի ժամանակ նույնպես ինքն էլ։ Ադանայի փախած են, հասած են իրենք նույնպես Դամասկոս արդեն մեծ մայրս կծանոթանան, կամուսնան եւ կտեղափոխվին իրենք Լիբանան։ Իսկ հալով իմ մորս կողմի պատմությունը արմատները Իստանբուլ, Բոլիս քաղաքից մեծ մայրս նա էլ նույնպես որբ եղած է Եղեռնի ժամանակ, 1 տարեկան էր, ինքը փոքր երեխա էր, նույնիսկ չի հիշում իրեն ծնողքը, որովհետև արդեն սպանված էին։ Ինքը եւ իր մեծ մայրը կփախին իրենք Հալեբ։ Մորս հայրը Էրզրումից իրենց ընտանիքը ուրեմն թուրք քաղուտի ընկերները կօգնեն իրանց, որ թրքացնեն իրենց անունները եւ թաքուն ցևով կփախնեն իրենք էլ նույնպես Հալեբ։ Ուրեմն մորս ծնողքը կհանդիպեն, կմեծանան, կհանդիպեն Հալեբ, այդտեղ կամուսնան, իրենք նույնպես վերջը կտեղափոխվին Բեյրութ։ Ուրեմն հայրս ու մայրս իրենք Բեյրութ ծնված, Տրիպոլի եւ Բեյրութ ծնված, կմեծնան տարբեր տեսակ հայկական մշակույթի եւ քաղաքի անդամ լինելով կծանոթանան, կամուսնանան եւ Լիբանանի պատերազմից առաջ կտեղափոխվին Կանադա, որտեղ ես ու քույրս ծնված ենք։ Այսքանն է հիմնական բավական բոլոր հայու պատմությունները, որ Եղեռնից են փախած, հիմնական այսպիսի պատմություններ ունեն, դաժան կյանք ունեցած են մեծ ծնողներս, որբ մեզնալը հեշտ չէ, արդեն գիտենք որբանոցների պատմությունն ինչպես են, բայց իրենք շատ լավ արմատացված իրենց հայապահպանումը կար, ոչ թե միայն Սուրիա քաղաքները, Դամասկոս եւ Հալեբ, այլ նույնպես Լիբանան։ Լիբանանում ծնողքս արդեն բավականին ակտիվ էին մշակութային իրենց համայնքի մեջ եւ նույնպես շարունակեցին, երբ որ Կանադա տեղափոխվեցան, փորձեցին նույնպես այդ հայ մշակույթը, պատմությունը եւ լեզուն պահպանել Կանադայում։ Կանադայի մեջ մենք ես ու քույրս մեծած ենք մի փոքր քաղաք, որ կոչվի Համիլթոն։ Այդտեղի համայնքը հայության ավելի Եղեռնից փախող հայեր էին, ավելի ոչ թե օտարացած, այլ հայկական լեզուն կամաց մոռացած էին եւ այդ քաղաքի մեջ շատ քիչ հայություն կար համեմատած Թորոնտո եւ Մոնրեալի համայնքներից։ Մենք չենք ունեցած հնարավորություն շատ, որ հաճախենք քաղաքի մշակութային ելույթներից կամ միջոցառումները, որտեղ ոնց ասեցի, ինչպես քաղաքը բզդիգեր կար շաբաթօրյա դպրոց, մեր հայերը նսորված ենք հիմնական դան մեջ, ծնողքս բավականին խստաբահան չէին, որ մենք անպայման այդ լեզուն մշակույթը պահպանենք։ Օտար դպրոց կացած ենք ֆրանսիական եւ անգլիական, քիչ հայ ընկերներ ունեցած ենք ու ադոր պատճառով փորձած են իրենք մեզ օգնեն, որ ակտիվ համայնքների մեջ մասնակցենք Թորոնտո, Քեմբրիջ, Սենթ Կաթրին, այս փոքր համայնքներն են, որ մենք անպայման ունենանք այդ արմատները պահպանենք։ Դա մեջ միշտ եղած է այդ օրենքը, որ օտար լեզուց իրավունք չունենք խոսել։ Եվ այդ ընդհանուր մթնոլորտը դժվար էր իմ մկրոջս համար, որովհետև եթե պատկերացնեք քաղաքի մեջ հիմնական անգլիախոս եւ ֆրանսախոս են։ Եթե ընկերներդ կամ շրջապատդ օտար են եւ ծնողքդ ստիպում են, որ պետք է պահպանես մշակույթը, լեզուդ, պատմությունը, դժվար է ընկերանալ կամ շփվել օտար երկրի կամ օտար մարդկանց հետ։ Դրա ինքնության հետ կապված միշտ դժվարություն ունեցած եմ ես անցամբ, ով եմ ես, ծնած մեծած Կանադա, ֆրանսախոս, անգլիախոս, բայց միևնույն ժամանակ դան մեջ այդ
պահպանված հայ հին արմատները, հիշատակը Եղեռնի եւ Համիդյան օրերին, հիշատակը որտեղից եկած ենք եւ մեր հիմնական պատմությունը ինչ է, բավականին դժվարություն ունեցած ենք մենք այդ միջավայրի մեջ մեծանալ եւ իմանալ, որ մեր ինքնությունը ինչ է։ Մեր քաղաքի մեջ եղած են այդ հնարավորությունները, որ դասավանդեն հայերենը, բարի մշակույթը, երգի մշակույթը, եկեղեցական միջավայրն մասնակցելու համար, բայց նույնպես միշտ դժվար եղած է մեզ համար զանազանել, իմանալ, երբ մենք մեր թիմակը հագնում ենք, որ իբրև հայ ենք, հետո հանում ենք այդ թիմակը, քնում ենք դպրոց եւ ասենք փորձում ենք համակերպվել մեր օտար ընկերների հետ, որ իրենք ընդհանրապես այդ տարիներին այդքան էլ չէին հասկանում կամ չէին հասկնար ինչ է հայելալը։ Եղած ենք մենք միջավայրի մեջ, որ միշտ պետք է փորձենք ապացուցել, որ հայությունը որտեղից է, նույնիսկ չէին գիտեր Հայաստանը ուր է, չէին գիտեր օրինակ հայ ազգը ինչ է, հայ լեզուն ինչ կնշանակի, բավական չարչարվեցանք, որ մենք փորձենք հասկացնել, որ մենք ուրիշ ենք, ոչ թե որով տարբերվում ենք ավելի լավ, այլ պարզապես տարբեր ազգից ենք, տարբեր պատմություն ունենք։ Ադոր համար ինձ համար Կանադա մեզնալը, ճիշտ է շատերը կսեն, որ ինչ հեշտ կյանք ունեցած ես Կանադա, ճիշտն ասած իմ կյանքը կարող է որոշ չափով նյութապես հանգիստ կյանք ապրած ենք, բայց հոգեպես միշտ այդ դակնաբը, միշտ այդ պայքարը կար մեր մեջ, որ փորձենք ապացուցել, որ մենք գանք, մենք մեր լեզուն էլ կա, մեր ջաշը դարբեր է, մեր երաժշտությունը դարբեր է եւ այդ պայքարը եղած է մեզ համար բավականին դժվար մեծնալու ժամանակ։ Չոլաքյան անունը ինքը դաճկացած, թրքացած անուն է, Չոլախ կնշանակե թոփալ, այսինքն եւ ես ինչքան որ հիշեմ, որ հայրս կպատմեր, մեծ հորս չեմ ճանաչեմ, մահացած է, ես չծնված, ես կհիշեմ արդեն գսեին, որ օրինակ այդ քյուրի Կեսարիայի քյուրից արդեն ինչ որ բաբերս եղած են մսավաճար եւ այդ բաբերից մեկը կամ իր հայրը կամ իր մեծ մայրը եղած է ոդկի հաշմանդամացված թոփալ են գաչում, թոփալ փարը արդեն թարգմանված թրքերով Չոլախ կնշանակե, Չոլաքյան, այդպես էլ մնացած է անունը։ Ուրեմն ես կհիշեմ հանգրվաններ այսպես պատմվածներ կային, ես կհիշեմ որոշ նկարներ դպրոցից, որ կվերաթարնայինք ես ու Գարնեն, քույրիկս, ու միշտ կփողոքեինք ծնողքից, որ ինչու մենք դա մեջ անգլերեն չենք խոսիր, որովհետև մնացածը անգլիախոս են ու մեզ դարբերվում են, լավ կհիշեմ ինչպես մենք վեճի կմտնեինք ծնողքիս հետ։ Ծնողքս միանշանակ չէին ուզեր ադոր մասին լսել, իրենք միշտ կբնթեին, որ մենք ուրիշ ենք, եկած ենք այստեղ, որտեղ պատերազմից փախած ենք, չի հերիք էր արդեն Եղեռնից փախած են մեր բաբերը, առավել եւս հիմա պատերազմից մենք փախած ենք Լիբանանից այստեղ, ու մենք պիտի պահպանենք մեր ինքնությունը եւ մեր ինքնությունը պահպանելու համար այս դան մեջ, այս է իրենց խոսածը, մեր դան մեջ պիտի մնա այդ լեզուն եւ այդ մշակույթը, որովհետեւ հենց հազի որ այդ դնից դուրս գաս, ուզես կամ չուզես, ամեն ինչը օտարություն է, անգլիական, ֆրանսիական, եւ միակ տեղը, որ կարող ենք մենք ապահովել, որ պահպանվի այդ ինքնությունը, այն էլ դան մեջն է, որ այդ խիստ որոշումները պիտի կայացվին։ Այսինքն շատ խստապահանջ էին, կուզեին անպայման, որ մենք դա մեջ նույնիսկ մի փար անգլերեն չխոսանք, նույնիսկ ինչ որ հեշտ է, այսինքն անգլերեն փարը արդեն գալիս է, դժվար է արդեն մեզի համար, որ մենք ամեն ինչը գադարել հայերեն խոսին, մանավանդ որ չենք ունեցած այդ դաստիարակությունը, որ հայերեն լեզվի քրականությունը լավ դիրապետենք, գարթայինք մենք թերթերը, կամ ասենք հադորներ Ռաֆից, կամ երաժշտություններ, որ մտիկ կնեինք դա մեջ, միայն հայկական երաժշտություններ էին, որ արդեն կգաբեր մեզ թեպի Հայաստան, Ռուփեն Մաթևոսյան, Քոհար Կասպարյան, Հովանես Բադալյան եւ բարի հետ կապված անընդհատ մեր հերոստացույցը գար, եթե գար հնարավորություն, բարի պետական անսամբլը, որ միշտ կերազենք, որ մի օր մենք կքանք, մենք էլ նույնպես Սարտարապետի արչեւ կբարենք Չանչուրյանին կամ ասենք դարբեր տեսակ խումբերի մասը կազմենք։ Այդ երազը միշտ կար,
բայց նույնպես կար այդ տակնապը, որ ինչպես զանազան ենք, ինչպես այս բոլորը մեր մեջի ապրածը իբրև հայ մենք կարող ենք ոչ թե սորվեցնել մեր ընկերներուն, այլ ավելի ճիշտը գիսենք մեր ինքնությունը ուրիշի հետ, որտեվ դժվարությամբ իրենք մեզ ընդունում էին։ Դան մեջ այդ պահանջները կային, սրանք էին մեր օրենքները, պետք էր մենք ընդունենք, եւ որ մենք արդեն գսենք, բայց ուրիշները չեն ընդունում մեզ իբրև հայ, արդեն ծնողքս միշտ կսեին ոչինչ, մենք բավականին չարչարված ժողովուրդ եղած ենք, այս ոչինչ, այս հանքրվանն էլ դուք էլ կանցնեք, կիմանաք արժեքը մեր ինքնության, մեր հայության եւ կիմանաք, որ մենք ունենք շատ լավ արժեքներ, որ մենք կարող ենք կիսել եւ սորվեցնել մեր ընկերներին, օտար ընկերներին։ Գիտեմ, որ հալածված ենք մենք, հալածած ոչ թե վատ տեսակով, բայց հալածված ենք այն ցեվով, որ իրենք չեն, մեր թասընկերները չէին գիտեր հայը լալի ինչ է։ Ռոմանիա կգարձեին, կամ Ալբանիա կգարձեին, Արմենիա ըսված երկիրը այն ժամանակ տակավին այդքան հստակ չէր, մանավանդ չմոռանանք այդ ժամանակ համայնավարական տարիներն էին, ուրեմն ավելի սովետ կլսեիր, ոչ թե Արմենիա այդպիսի բառը։ Միշտ կպայքարենք եւ այդ դանչանքը գար մեր մեջը, որ ինչու մարդիկ չեն հասկանալ Հայաստանը ինչ է, Արմենիան ինչ է, մեր պատմության մասին երբեք չեն լսած, ինչպես կլինի, բայց ունենք մենք եկեղեցիներ եւ ունենք մշակութային կենտրոններ, ինչպես կլա որ չեն լսած մեր մասին։ Ես շատ լավ կհիշեմ, որ ամեն անգամ ինչ որ ձեռագիր լար դպրոցի մեջ, միշտ կուզեինք ցույց տալ, որ մեր մշակույթը ինչով է։ Այդտեղ կհիշեմ համածիծաղական այսպես բաներ կստանայինք մենք մեր ընկերներեն, որ ինչու համար դուք տարբեր եք եւ պետք է դուք մեր նման լինեք, անգլիախոս, ֆրանսախոս։ Ուրեմն այդ պայքարը ինքնության անընդհատ կար։ Հայաստան գալու նպատակ այսպես չկար մեծանալուց։ Գիտենք, որ երազանք էր մեզ համար, բայց երբեք օրինակ չենք կարող պատկերացնել, որ մենք պիտի մի օր քնանք այցելենք Հայաստան։ Այցելելը մի բան, բայց օրինակ երբեք մտքովս չէր անցնում, որ պիտի ես մի օր դեղափոխվեմ Հայաստան։ Եղած են այդպիսի պատկերներ, որ ինչ կլիներ Հայաստանի։ Հիմա համայնավար Հայաստանը ինչպես է, եւ գիտենք, որ ամենահարուստ մշակույթը հայերի համար այստեղից է ցակել, այստեղից է ստեղծվել եւ երբ որ մենք արդեն կտեսնենք նկարները կամ տարբեր տեսակ կլիպեր, օպերա կամ անուշը միայն չէ իհարկե, տարբեր տեսակ օպերա, բարի անսամբլները, երգերը, միշտ կհիանայինք, որ միայն Հայաստան կարող է այդ որակը ստեղծել մշակույթին։ Հիմնական Հայաստան գալու խաղապարը ծնվեց շատ տարիներ հետո։ Առաջի տարիները ասենք համալսարանից հետո ես դուրս գնացի ուսանելու, Ֆրանսիա գնացի ուսանելու, Կանադա ուսանեցա, հետո Ֆրանսիա դեղափոխվեցա, ուզեցի իսկապես փորձել ինքս գտնել, ես ով եմ։ Այդտեղ եղած եմ մի երկիր, որտեղ պայքարած եմ, որ պահպանեմ հայությունը, երբ որ ընկերներս բոլորն եղած են օտար, ու ճնշումը որ կար տան մեջ, որ անպայման պետք է պահպանենք հայությունը, որոշեցի, որ ժամանակներ, որ ես թռնեմ ազատ անկախ իմ ուզած ցանկացած երկիրը եւ որոշեցի Ֆրանսիա Սորբոնը ուսանել։ Այդտեղ արդեն ուսանելուց շատ մեծ առավելություն եղավ ինձի, որ ես ապրեցա ուսանողական դուն, որ հայերի համար է հիմնական Փարիզի մեջ եւ այդտեղը տարբեր երկիրներից հայերի կարողացա ավելի ծանոթանալ։ Ու այդտեղ զգացի իսկապես հարստությունը մեր հայության։ Հարստությունը ոչ թե որտեղ Հայաստանից է փխած, այլ արևմտահայերից տարբեր ծրված հատկությունները որ կային։ Կային Հայաստանից հայեր ուսանողներ Ֆրանսիայի մեջ, կային Արգենտինահայեր, կային ֆրանսահայեր, կային կանադահայեր, կային լիբանանահայեր, սուրիահայեր, Հորդանանից։ Ու այդտեղ ավելի ես կարողացա զգալ, որ ինչքան հարուստ ժողովուրդ ենք, որ ճիշտ է եղերնը եղած է մեզի համար հաշմանդամություն, որովհետև մենք ստիպված բաժանված ենք, բայց տված է մեզի տարբեր տեսակ առավելություններ, ճկունություններ, որ համակերպինք տարբեր տեսակ մշակույթների մեջ, համակերպինք ինչ-որ տարբեր լեզուների եւ ասկերի հետ, կարողացանք իսկապես հասկանալ ինչ կնշանակի կարեկցելը, հա։ Մենք եղած ենք ժողովուրդ, որ ապրած է դաժան օրեր, բայց նաև եղած են այլ ուրիշ ասկեր, որ նույնպես դաժան կյանք ունեցած են, պատմություն ունեցած են եւ այդ մեր պատմությունը
պատմությունը դված է հնարավորություն կարեկցենք, հասկանանք, արդարության մասին ավելի շոշափենք, ինչ կնշանակի արդարալալ, մարդու իրավունքները պաշտպանելը։ Այս ամեն մեկ ուսանողի եւ իմ ընկերների Ֆրանսայի մեջ ինձ տվավ այդ փորձառությունը եւ գնամ ասել, որ փառք կտամ, որ ունեցա այդ հնարավորություն, որ հասկանամ ինչքան արժեք ունի հայմը, ոչ թե միայն որտեղ ապրում եմ միայն Հայաստան հայրենիք, այլ ունի այդ տարբեր համակերպելու հնարավորությունները իսկապես։ Ֆրանսա 5-6 տարի ապրելն հետո ետ վերադարձա Կանադա։ Կանադա արդեն կաշխատեի Օթավա մայրաքաղաքը Կանադայի, նորեն շատ բզդիկ համայնք կար հայության այդտեղը եւ հաճախ ուրեմն ես կգայի այցելության ինձ նողքից, որ կապրեին Թորոնտոյից ավելի հարավը Համիլթոն քաղաքը։ Ծանոթացա Ռաֆին, ամուսինս այդտեղ, ինքը դպրոցի հայ Թորոնտոյի համայնքի դպրոցի դնորենն էր այն ժամանակ եւ ինձ առաջարկեցին ծանոթանամ այս մարդուն, Ռաֆի Դուդակլյանը։ Այդտեղ արդեն ծանոթացանք, ես չէի պատկերացնել, որ արդեն այդ ծանոթանալը կամ մի հատ ինչ որ սուճ խմելու արիթը կստեղծվի ինչ որ իմ բանալ ուրիշ ճանապարհ կյանքիս մեջ։ Ծանոթացա Ռաֆի հետ, ամուսնացանք մի տարի հետո, արդեն այդ ընթացքի ժամանակ ինքը բավականին ուներ այդ երազը, որ ամայման իրեն համար տեղափոխվել մշտական Հայաստանի մեջ։ Եվ ինձ համար, քանի որ Հայաստանը շատ հեռու էր, այսինքն իրականություն չէր ադիկա տեղափոխվել։ Աշխատած եմ Հարավային Ամերիկա, Պերու երկիրը, աշխատած եմ Սրի Լանկա, դարբեր տեսակ շատ դժվար պայմաններով երկիրներ կանադական կառավարության հետ։ Բայց երբեք կյանքիս մեջ չէի կրնալ պատկերացնել, որ մի օր ես կգամ Հայաստան, մինչև որ արդեն ծանոթացա Ռաֆին։ Եվ երբ որ Ռաֆին ասավ, գիտես, անանք չէ որ պիտի թյուրինը լա, բայց երկու մեկ հատ փորձենք, համտեսենք, այս հայրենիքը ինչ է, դու վերջը արդեն գտած։ Քիչ ինքը շուստրիություն ըրավ, խորամանկություն ըրավ, մեր մեղրալույսին որոշեցինք, արդեն համաձայնվեցանք գալ Հայաստան։ Դե կարող եք պատկերացնել, որ մեղրալույսը ամեն ինչը դրական գերեվի։ Մենք եկանք այստեղ 3 շաբաթ մնացինք, արդյոք տեսակ վայրեր, քաղաքներ, գյուղեր, Արցախից սկսած մինչև Լորի, Սյունիք, ամեն տեղ մենք կարողացանք ճամփորդել եւ արդեն իսկ սիրահարված էի։ Վերադարձանք մենք Կանադա ու այդտեղ արդեն ինքը նստեց հետս ու ասեց ինչ կկարծես լավ խաղապար կլա որ մենք այդտեղ տեղափոխվենք եւ առաջի հերթին ասի ես ապրած եմ դարբեր տեսակ երկիրներ ջգուն մարդ եմ ես կհամակերպվեմ շատ դարբեր տեսակ միջավայրների բայց կորձը ամենաշատ կարևոր բանը կորձն է մենք արդեն այն ժամանակ Կանադա երբ որ վերադարձանք սկսանք թիմել դարբեր տեսակ հիմնարկներին Ռաֆին իրան կողմից, ես ալ իմ կողմից ու թիմած էի մի հատ կորձի, որ Եվրասիա հիմնադրամի հետ էր այն ժամանակ, ամերիկյան USAID ծրագիր էր, հիմնական ծրագիրը ՀՐԳԳ-գսվի, այսինքն հետազոտական ռեսուրսների կենտրոն էր, որ բացված էր Հայաստան, Ադրբեջան եւ Վրաստան։ Ու կփնտրեին այն ժամանակ մեկը որ չեզոք էր, այսինքն ոչ հայ, ոչ վրացի, ոչ ազերի, բայց տեսան որ ես համապատասխանում եի դիրքները, ունեի այդ փորձը ու վերջավորության ինձ ընդունեցին իբրև ռեգիոնալ դնորեն։ Ռեգիոնալ դնորեն Հայաստանի մեջ ստիպած կարող էի մնալ, որտեվ Բաքու չեր ընդունել իհարկե իմ նույնիսկ եթե քաղաքացի էի իբրև կանադացի, հայ անունս արդեն չէր թույլ տալիս, որ ես գնամ ճամփորդեն Բաքու։ Ստիպված իմ աշխատակազմս ազերի, վրացի եւ հայ, մենք միշտ պետք էր հանդիպեինք Վրաստան, այսինքն այս բոլոր գուզեմ պատմել, որ ընդունեցի այս դժվար աշխատանքը, գիտեի որ պիտի բայկարեի բավական, մանավանդ որ իմ աշխատակազմս միայն հայ չէր լինելու, այլ վրացի եւ ազերի եւ արդեն նետվիմ դարբեր տեսակ իրականության մեջ, որ տեղափոխվեցինք 2004 եւ այս կորձը արդեն ընձեռնեցին եւ ընդունեցի բավականին դժվար ճանապարհ անցուցի, որովհետեւ մի անգամուց պետք էր ոչ թե միայն ես ընդունեի եւ հասկանայի մեր հայ մշակույթը Հայաստանի մեջ, այլ ընդհանուր ռեգիոնալ, ընդհանուր շրջակա տարբեր ազգերի քաղաքականությունը, պատմությունը եւ իրականությունը։ Այդպես էլ տեղափոխվեցանք, լավ ու վատ չեմ կարող ասել, որ իթե լավ էր կամ վատ էր, բայց հիմա հետ նայելով կարող եմ ասել ամենաճիշտ որոշումները, որ կայացուցած էինք մենք այն ժամանակ, առ այսօր։ Որ տեղափոխվեցանք այստեղ, ինձ տևեց մոտ
1.5 կամ 2 տարի, որ ես համակերպվեմ իմ նոր կյանքին։ Շատ քիչ սփյուռքահայ կար այն ժամանակ։ Կային, բայց շատ քիչ էին։ Ուրեմն չէի կարող գիսվել իմ մտահոգությունները կամ նկատողությունները, ինչ որ նկատել եմ իբրև դարբերություն։ Առաջի ակնհայտ դարբերությունը կար, երբ որ տեղափոխվեց այստեղ լեզուներ։ Հիմա պիտի ասեն, բայց հայերեն է, ինչպես կդարբերվի քո լեզվից։ Հիմա հիշենք, որ ես չեմ ունեցած լավ դաստիարակություն գրել կարդալու, չեմ կացած հայկական դպրոց, որտեղ ես կարողանամ արմատացնել իմ գիտելիքներս հայ քերականության, պատմության, լեզվի մասին։ Ուրեմն արդեն գաղայի ես լեզվի հետ կապված, առավել եւս արևելահայերեն պիտի սորվիմ։ Եվ արևելահայերը այն ժամանակ միայն մաքուր արևելահայերեն չէր, այլ ռուսական խառնուրդ էր։ Ինչ փառք ուզեք նախատասության մեջ, երբ որ իմ գոլեգաները կամ գործընկերները կխոսային, իսկապես չէի հասկանար։ Շատ օտարացած կսկայ է, որովհետև հայերեն լեզուն ընդհանրապես չէի հասկանար։ Ժամանակ տևեց, որ ես համակերպվեմ, սկիզբը հարց կտայի ես արդյոք ճիշտ որոշումը կայացուցած ենք, որտեվ այդ ճանապարհը պետք էր անցնեինք, բայց կարող եմ ասել, որ պայքարեցա եւ ընդհակառակը ես ավելի կարող եմ ասել համեստություն մտավ մեջս, որ ես չկամ եւ ասեմ, որ եկած եմ ես Կանադայից եւ ես պիտի սովորեցնեմ իմ դեղացի գործընկերներից, այլ ընդհակառակը իմ դեղացի գործընկերներն են, որ ինձ ավելի համեստացուցին, սովորեցուցին, ինչ կնշանակե սև օրերը ապրիլը, ինչ կնշանակե պատերազմի կոդի շրջան ապրիլը, ինչ կնշանակե առանց հոսանքի գազի եւ դակության հետ ապրիլի ծմերներ, մանավանդ այստեղի ծմերները։ Մենք կգարձենք Կանադա ցուրտ է, բայց Կանադայի պայմանները ուրիշ են։ Շուտ կարողացա ես համակերպվել եւ կարող եմ ասել, որ ինձ բավականին մեծ թաստ տվավ եւ ես այդտեղն է որ զարգացա իբրև մարդ։ Ուրիշ խնդիր նկատեցի, ես իբրև գին ղեկավար բավականին դանջվեցա, որովհետեւ գին ղեկավարը այդպես չէ, որ օրինակ շատ ընդունված էր, բայց մանավանդ գին ուրիշ երկրից եկած ղեկավար այդտեղն էր, որ պետք է ես փորձեի ես ավելի ինքնությունս զարգացնել, որ ցույց տամ, որ այստեղ չեմ, որ ղեկավար եմ կամ տիրապետ եմ, այստեղ եկած եմ, որ առաջնորդեմ եւ իմ գործընկերներից հետ զուգահեռ լավ ծրագիր մշակենք միասին։ Մանավանդ երբ որ կաշխատես Վրաստան եւ Բաքուի կամ Ազերիների հետ, այլ ավելի դժվար է, որովհետեւ գիտես պատմությունը ինչ է Ադրբեջանի եւ Հայաստանի հետ եւ ունես աշխատակազմ, որ այդ բոլոր քաղաքականությունը պիտի շատ շուտ համակերպիս, սորվիս եւ ճիշտ լեզուն գտնես, որ մատուցես աշխատողներին։ Միշտ մեզի հարց կտան, որ ինչու տեղափոխվեցանք Հայաստան։ Եվ ինչու թողեցինք հարուստ երկիր, որտեղ ֆինանսապես ամեն ինչ հնարավոր է, ամեն ինչ կարելի է, ապակագա, ինչու որոշեցիք գալ Հայաստան, որ ապակա չկա այստեղ, այս խոսքը միշտ կլսենք, ապակա չկա, վտանգի տակ է, երեխաները այստեղ մեծացնել շատ տաժան է, շատ դժվար է։ Ես հիմա որ նայեմ հետ եւ հիմա այս պահին ես կնամ հանգիստ ասել, որ շատ հեշտ է մտածել, որ թրսում ավելի լավ երկիր է, թրսումը ավելի լավ պայմաններ են, թրսում ավելի լավ հնարավորություններ կան, լավ ապակա ունի։ Ես մեծած եմ Կանադա, որտեղ ես կհիշեմ ամեն ամիս, եթե ոչ ամեն 2 ամիս անգամ մենք լուրերում մեջ կլսենք արդեն, որ ինչ որ մի 5 տարեկան երեխա քողացել են, 10 տարեկան աղջիկա բռնապարել են։ Այս լուրերը շատ հաճախ են։ Հակառակ որ Կանադան ավելի ապահով երկիր է ասված, ասենք ԱՄՆ-ից համեմատած, տակավին այդտեղ, քանի որ զանազան ազգեր են, չկար այդպիսի ապահովություն, մշակութային ոչ թե միայն գետնտակ, այլ ընդհանուր մարդկային առումով ապահովությունը միշտ չէին կսկար։ Չէին թողերով, ես օրինակ կմեզնայի եւ ծնողքս պետք է միշտ հետս քային, եթե պիտի քնայինք այքի քայլելու։ Իսկ այստեղը ես հիմա երեխաներս որ կան, որ հիմա մեծած են, ծնված եւ մեծած Հայաստանի մեջ, փագը որ քնան, կամ ասենք գողքի թաշտը կամ այքին որ պիտի այցելեն, կամ կասկադից պիտի իջնեն, քայլեն ման գալու, իսկապես ապահով կսկա։ Այստեղ երեխաներու եւ դարեցների համար հրաշք դրախտ է, եթե ֆինանսական ապահովություն ունենան մարդիկ։ Այսինքն պիտի շատ աշխատես, որ հասնես ունենաս քո սեփական տունը, քո սեփական մեքենան, անկարելի բան չկա Հայաստանի մեջ։ Այդ ապահովությունը ինձի համար աշխարհ կաժի,
եւ երեխաս մեծացնելու այդ հնարավորությունը, որ գիտեմ, որ երեխաս նույն դակնաբը չի ապրելու ինչպես ես եմ ապրած, որ ինքնությունս արդյոք ինչ եմ, հայ եմ, կես հայ եմ, անգլիացի եմ, կանադացի եմ, բայց մեկ լեզու, երեք լեզու, այդ դակնաբը չունի իմ երեխաս, ինքը գիտե հայ է, ինքը պետք ունի աշխատել ավել, որ ինքը պայքարի լինել հայ, որտեղ արդեն ամեն ինչը հայություն է։ Այստեղ հակառակը պայքարում ենք, որ օտար լեզու սովորի, որ ինքը ունենա հնարավորություններ, բայց հայ լինելու համար իսկապես միակ տեղը, որ հնարավորություն կա Հայաստանի մեջ է։ Մեր սփյուռքի հայերն շատ մեծ մասամբ ուրախ են, որ եկած են, չի նշանակել, որ Հայաստանը կատարյալ տեղ է, չի եղել, ոչ էլ լինելու է կատարյալ տեղ, բայց Կանադայել ինձ համար կատարյալ տեղ չէր։ Ամեն տեղ ունի իր լավ ու վատը, բայց երբ որ կսկաս, որ Հայաստանը քոնն է, այդ ավելի ամրապնդված կլա, որ այդ քոնի համար պայքարելը արժի։ Շատ հեշտ է թուրսը, միշտ ասում ենք, չէ, խոտ ավելի կանաչ է կամ թրախտ է երևում ամեն ինչը թրսից, ներսից այդքան չէ։ Բայց ես կհասկանամ դեղացի հային, ինչու համար այդպես կմտածի, որ ինքը տեսած է բավականին դաժան օրեր։ Պատերազմ, սով, անարդարություն, երկրի անհանգստություն, քաղաքական անորոշություն, այս բոլորը կուտա հնարավորություն, որ դեղացի հայը ասի ինչի համար մնամ այստեղ, բայց ինչու համար մենք կգարձենք, որ թրախտ է հագարակ այս բոլորին, որովհետև մերն է, այսին գիտենք, որ եթե պիտի պայքարենք մի տեղ, որ իսկապես կհոգա, մենք կարող ենք հոգալ մեր վրա եւ աշխատել մեր վրա, լիարժեք Հայաստանն է։ Ունենք այդպիսի խոսակցություններ մինչև այսօր, ինչու Հայաստանը մնացել է կամ եկել է, այդտեղ ուրիշ երկիր ավելի լավ է, ես էլ հակառակը կսեմ։ Այստեղ կա այդ ապահովությունը, գիտենք, որ պատերազմի կոդ ենք, բայց մինչև հիմա տեսած ենք, որ ապահովությունը կա։ Տեսած ենք, որ բարելավում եղած է։ Մենք նոր տեղափոխվեցանք, տեսած ենք մարտի 1-ը, ականատես եղած ենք լիքը բաներ, տեսած ենք քարորիա պատերազմը, բայց միևնույն ժամանակ տեսած ենք նաև լավ օրերը, տեսած ենք թեպի լավ քայլերը, չկար այն ժամանակ ռեստորան, չկար այս մթերային խանութ այն ժամանակ, երեխային խնամելու հնարավորություններ չկային։ Բավականին մենք ունեցանք այս զարգացումները, տնտեսապես զգում ենք զարգացում։ Ավելի շատ իհարկե Երևանը, ոչ այդքան ռայոնները կամ մարզերը, բայց նորեն զգում ենք, որ ինչքան ավելի սփյուռքից որոշեն տեղափոխվել այստեղ, այդքան փոխանակում կա մշակութային կարծիքներ, գիտելիքներ, եւ այդի շատ կօգնի, որ մենք կարողանանք զարգանալ եւ ստեղծագործ լինել։ Հիմա որ եղած է արդեն 2 տարի իշխանության փոփոխությունը, իրեն լավն ու վատով թեր տեսնում ենք այդ հնարավորությունը, այդ հույսը թեր գա մեր մեջը, որովհետև մենք տեսած ենք այդպիսի երկիրներ եղած են նույնիսկ Լիբանան պատերազմի մեջ, որ գրվում ենք, բայց ում համար, որու համար պիտի գրվենք։ Մեր ժողովուրդն ալ չի, այդտեղ պայքար եղավ, ասենք ռասիստական հարցեր կան։ Մեր ժողովրդի համար չենք պայքարում։ Իսկ այստեղը կարող ենք ասել, որ հոգով սրտով մերն է եւ այդ բարեփոխությունները, որ ամեն օր կտեսնենք եւ շատերը կարող է գույր լինեն այդ հարցով, մեզի համար արդեն գուտա հույս, որ զարգանալու եւս տեղ կա։ 5 տարվա մեջ չի բարելավելու, բայց որ տեսնում ենք 16 տարվա մեջ ինչքան է փոխվել, կտա մեզ հույս, որ հաջորդ 15 տարին ալ կգնա շատ ավելի հեռու։ Ինչ կքաշի կամ ինչ կներգրավի, որ թրսի հայը որոշի հետ վերադառնալ կամ տեղափոխվել Հայաստան։ Միանշանակ նյութական եւ աշխատանքը շատ կարեւոր են։ Եթե մարդը չունի այդ եկամուտի աղբյուրը, կապ չունի թրախտ ուզենա չուզենա, ինքը պիտի ապահովի այդ աղբյուրը։ Շատ մարդիկ, որ կուզեն այստեղ տեղափոխվեն, ունեն այդ եկամուտի աղբյուրը թրսից, բայց ասենք իրենց համար մնացած ընդարձած ընտանիքի անդամները ինչպես պիտի կարողանան որոշել արմատները տեղափոխել Հայաստան։ Հիմնականը բայց ամենաառաջի կետը այն է, որ պետք է աշխատանքը ապահովի։ Մենք երբ որ տեղափոխվեցանք այստեղ չկար այդ հնարավորությունները, այլ դարիներու ընթացքին տեսանք, որ կային զարգանում էր այդ աշխատանքի հնարավորություններ, բայց միշտ կային խոչընդոտներ։ Հարգայինի հարցեր կային, ինչ որ մաքսայինի հարցեր կային, այս միշտ կհարցնեին ինչպես պիտի մենք կարողանանք դուրս գալ այս խնդիրներից։ Հեղափոխությունից հետո ես չեմ կարող ասել, որ ամեն ինչ կատարել է, բայց զգում ես, որ հեշտություն կա հիմա, ավելի հնարավորություն կա, որովհետև շատ հայեր մեր ընկերները Կանադայից եւ Ամերիկայից արդեն ուզում են, գիտեմ, որ այդ խոչընդոտները
որոշ չափով հարթացած են, վերացած են, կարող են ավելի թույլությամբ տեղափոխվել այստեղ, պայմանով որ իրենք կարողանան իրենց եկամուտի աղբյուրը ապահովել։ Ես երազում եմ արդար, անկախ Հայաստան, ապահով Հայաստանը։ Միշտ այդ վախը կա մեր միտքի հետևը, որ պատերազմի կոդի մեջ ենք, կա հնարավորությունը։ Միևնույն ժամանակ ոչ թե պատերազմը սահմանից դուրս, այլ նույնիսկ սահմանի ներսը։ Տեսնում ենք, զգում ենք, դիգա առօրյա։ Ես չեմ նեղանում, երբ որ մարդ ունի տարբեր կարծիք, քաղաքական, մշակութային, տնտեսական։ Ես վախենում եմ, երբ որ արդեն ներսից այդ թշնամական զգացումը զարգանում է։ Ինձ համար կարևոր է, որ ամենայն Հայաստանը պայքարի, որ լինի անկախ, լինի ապահով, լինի արդար, բոլորի առջև, կապ չունի սերը, կապ չունի տարիքը, կապ չունի նյութական իրեն դարբերությունը, ինչ խավը, արդարությունը այս երկրի մեջ ինձ համար ամենան է։ Եվ հույսով եմ, որ Հայաստանը կունենա այդ ապագան, ինչպես որ ես երազում եմ, քոնե իմ երեխաներիս համար։